Ահավասիկ մեր այսօրվան հանդիպումը շաբթվան առաջին գիշերը եւ թանկագին բարեկամներ մենք դուք գիտեմ որ գհետեւիկ գրեթե ամեն գիշեր հորիզոնի եւ միասին այս ծրագրին մենք արդեն օրերը ի վեր կխոսեինք հայտադի հանձնախումբի մասին, հայտադի գործունեության մասին, թիվ 106 բանաձևի մասին եւ այս բոլորին առընթեր ժողովրդի համայնքի հայության, ամերիկահայության եւ ոչ միայն ամերիկահայության իհարկե ընդհանրապես հայության գեցվածքին թերին մասին Դժբախտաբար ասեմ, թե բարեբախտաբար, մենք որպես ազգ ունենք հսկայական սփյուռք, բախտած մեր ընդհանուր թիվին եւ բախտած այն թիվին, որը կփնակվի եւ գաբրի հայրենիքեն ներս, մենք ունենք հսկայական սփյուռք։ Եվ սփյուռքի մեջ կարծեք պատմության ընթացքին հատկապես մեր գլխավորնույթին հայոց ցեղասպանութենն ամիջապես յետք գազմված են որոշ քաուտներ, որոնք կարծեք դարձած են մեծակույն գետրոնները։ Անոնց մեկը ես ուրախ եմ եւ հբարդ եմ ասելու եւ վստահ եմ մեզ շատ շատեր համաձայն են, ցեզ շատ շատեր համաձայն բիդի ըլլան ասածից հետ, անոնց թերևս մեծակույնը կամ մեծակույններեն մեկ եղած է միջին արևելքի մեջ գոյություն ունեցող քաուտները եւ անոնց գլխուն Հալեբի քաուտը։ Եվ ահավասիկ այսօր ես մեծ ուրախությամբ եւ հբարդությամբ կհանդիպիմ հարգելի բարեկամներ իմ համակարգացիիս հետ Թույլ տվեք միասին այցելել ձեր դուները եւ այսօր ինձի հետ ձեր դուները բերել այն համայնքին, այն քաուտին զավակներ են եւ ինչու՞ չէ նաեւ այսօր առաջնորդներ են մեկը, որը բարդականություն ունի, ազգային բարդականություն ունի, ստանցնած է այդ բարդականությունը գիտակցությամբ եւ գտանի գիտակցությամբ եւ մենք այսօր գլխավորապես պիտի զրուցենք այդ բարդականության մասին։ Հարգելի հարազատներ, թույլ տվեք ցեզի ներկայացնել այսօրվան ձեր զրուցակիցը Իհարկե խոսեի Հալեբի մասին եւ Հալեբի մեջ բնականաբար դագավին գա մեծ հայ քաուտը եւ այս երեկոյան մեզի հետ է Հալեբի քաուտեն մեր այդ մայր քաուտեն եթե գուզեք հայ ավետարանական համայնքի Սուրիո համայնքաբեդը վերաբադվելի Հարություն Սելիմյանը Թույլ տվեք ողջունել զինք վերաբադվելի Փարեվցես Ես խնդրեմ ընդունեցեք նախ ես ուրախությամբ իմ համակարգացիս ընդունեցեք իմ չերմ գարոդս առաջին հերթին Հալեբի եւ բնականաբար նաեւ թույլ տվեք եւ իմ եւ հորիզոնի եւ մեր բոլոր թիդողներու Հալեբահայ բնիկ եւ ոչ Հալեբահայ բոլոր թիդողներու անունով ողջունեմ ցեզ եւ շատ ուրախ եմ որ ձեր այստեղ Լոս Անջելես գտնվելու արիթը մենք գրցանք Ցեվով մոկտակորձել որովհետեւ այսօր ունենանք այս հանդիպումը, այս զրույցը ոչ թե ինձի հետ, այլ մեր թիդողներուն հետ, մեր հայրենագիցներուն, ձեր հայրենագիցներուն հետ։ Առաջին հերթին հետեւաբար պիտի խնդրեմ ցեզ որ շատ հանգիստ եւ ազատ զգաք ցեզ գծկեմ կամերային հետ, ցեզ գծկեմ ձեր հայրենագիցներուն հետ, որովհետեւ ուղղեք իրենց ձեր խոսքը, ձեր ողջույնի խոսքը թեգուզ։ Բարի երեկո սիրելիներ, զգացումներս փոխադարձեն։ Ես այսօր ողջունեմ ցեզ Սուրիո հայ ավետարանական համայնքին անունով Եվ ինձ համար մեծ ուրախություն եւ բադիվ է, որ այսօր հյուրընկալվիմ հորիզոն այս մեկ շատ սիրելի սփյուռքի գայանին հետ, որովհետեւ այս գայանը մեզի համար գլխավորապես այն գետրոնն է, որտեղ մենք կրնանք կանգ առնել եւ խորհրդածել մեր ազգը հետաքրքրող, հուզող շատ կարևոր հարցերու շուրջ։ Ուրեմն վերաբադվելի արդեն ցուկսիկ խորհրդածել, մտածել, գանք առնել բահմա, խոսելու համար, մտածելու համար մեր ազգին եւ մեր ազգին հուզող գարկմը ինչու՞ չէ նաեւ դերևս շատ հարցերուն մասին։ Բնականաբար այս բոլորի մեջ ես քիչ առաջ կսեի եւ վստահ եմ դուք ավելի քան համաձայն եք ինձ հետ։ Հալեբը եղած է դեսակմա մայր քաղուտ։ Եվ ժամանակ մի եղած է որպես այն քաուտը, որ գարձեք ամբողջ աշխարհի մյուս հայկական քաուտներուն հաստուցած է, մարդ հաստուցած է, եւ ես այս մեկը համարձակությամբ կսեմ վստահ եմ շատեր գրնալալ, որ ճիշտ չմբռնեն, բայց եւ այնպես իրականություն է, հաստուցած է ուժեր, հաստուցած է ուսուցիչներ, որովհետեւ մենք կխոսենք քիչ առաջ հայոց ցեղասպանության մասին, անգե ամիջապես իդ գլխավոր եւ մեծակույն հանգրվանը ժամանակ մի եղած է Հալեբը։ Այսօր 92 տարի վերջ Հալեբը դագավին գշարունակ է մնալ դեսակ մգարձեք մայր քաուտ։ Ճիշտ եմ։ Բավական գփաժնեմ քու այս մտածողությունը, որովհետև Հալեբը մայր քաուտ է այն հասկացողությամբ, որ մեծ եղերնի հատկապես դարակրութենեն յետք մեր ժողովուրդը երբ որ աբաստան կդավ սուրիական դերզորի անաբատներեն բրձած մեր փեգորները այդտեղ Մայր քաուտի հասկացողությունը զարգացավ, որովհետև
մեր ժողովուրդը գայք հաստատեց Սուրիո մեջ եւ այդ գայք հաստատելուն մեջ որովհետեւ մենք չէինք ուզեր ամբողջապես հերանալ մեր պատմական Հայաստանեն ու հողերեն այն իմաստով աշխարհակրական իմաստով մենք փորձեցինք շատ մոդը գտնվել միշտ այդ երջանիկ հույսը մեր մեջ վառ բահելով որ օրը պիտի վերադառնանք մեր հողերուն եւ պիտի դիրանանք մեր ժառանգությանց այս իմաստով մենք սերունդ իրերը հաջորդ դժվարություններով դակավին մնացինք այդտեղ որբեսի մեր հայացքը ուղենք դեպի մայր Հայաստան եւ մեր սիրտը դրոփե մեր պատմական Հայաստանի կրավյալ հողերով եւ այդպես մենք փորձենք մեր առօրյան ապրիլ միշտ այն հասկացողությամբ որ մեր ապրած հողերը մեզի չեն պատկանիր հապա պիտի վերադառնանք շուտով մայր Հայաստան եւ քաութը աճեցավ ու զարգացավ դարիներ եւ այդ տասնամյակներուն մեջ մենք սերունդներ դուրս բերենք եւ այդ սերունդները գլխավորապես այն քիդագից համոզումը եւ հասկացողությունը զարգացուցին որ հալեբեն նաեւ դուրս պետք է կա մեր ազգահուզող մեր չարթեն յետ մեր կրավյալ հողերուն ու արժեքներուն հետ կապված լուծումները այդ առաջարկությունները ես անձնապես հավատացողն եմ որ անպայման հալեբ փնագող հալեբցիեն չէ բայց հալեբ ծնած ու հալեբեն սնուցված այս մարդերը նաև երբ որ եվրոպաները եւ ամերիկաները կացին ինչպես նաև ներքախտի ադեն միջև Հայաստան մենք եթե հետևենք բոլոր հարաճտիմություններու եւ հայ ժողովրդի հետ կապված հարաճխաղացքի եւ նվաճումներու պատմության ու շարանին այնտեղ պիտի տեսնենք որ անպայման հալեբցի մգա ուրդեղ իր ներդրումը եւ իր քիդական վերլուծությամբ իր մասնակցությունը բերած է հայ տադի ամբողջական եւ լռումի ու հասկացողության Բնականաբար վերաբադվելի այս բոլորը ասելով մենք նկատի չունենք բացարձակապես չենք միդիր թերականահատելու այլ քաղուտներու բնականաբար արժեքները, դարած աշխատանքները, բնականաբար նաև այլ քաղուտները նաև ելած են ղեկավարներ, ելած են ինչպես որ դուք ասիք հայ թադի, հայրենիքի, հայ ազգի հարցերով եւ հուզումներով դրոփող սիրտեր բնականաբար, բայց այս բոլորին հետ մեկտեղ հալեբը ինչպես որ ասենք ունի իր հատուկ տեղը, որովհետեւ առաջին հանգրվանը եղավ ամիջապես ցեղասպանութենեն հետո, անաբադեն հետո առաջին դեղը եղավ ուր հայը որ ողջ եթե գրծավ հասնել դեղը գրծավ ճուրմը խմել հիմա այս բոլորը կնշանակե թե հալեբը եւ հալեբահայությունը ունին հadouk եթե գուզեք փեր հadouk բարդավորություն հadouk արակելություն եւ դուք արդեն փաստորեն այդ բոլորին ծեր այս պատասխանի մեջ իսկ անդրադարձակ բայց այսօր 2001-ին 2007-ին ասել գուզեմ հոկտեմբերին ընդհանրապես 21-րդ տարուն այսօր ինչպիսին է վիճակը հատկապես նոր սերունդի մոտ երիտասարդության մոտ այս միտքերը այս հուզումները որքանով իրենք գմփռնեն որքանով իրենք գփաժնեն անցնաբես իբրև առաջնորդի հալեբի եւ ընդհանրապես Սուրիո հայ քաոթի ես ագանադես եղած եմ եւ ընդհանրապես շփման մեջ մտածեմ երիտասարդներու եւ երիտասարդների հետաքրքրող եւ հուզող հարցերուն հետ եւ այսօր ես շատ հանգիստ կրնամ ասել որ արժեքներու իմաստով բավական զգայնություն եւ փապկանագատություն կա հայ սերունդին մոտ եւ այդ արժեքները մեր ազգային պատմութենեն քաղված եւ մեր պատկանելիության քիդագից պատկանելիության հետ կապված խնդիրներ են այլ խոսքով այսօր հալեբի եւ Սուրիո երիտասարդները մեծ բադասխանատվություն կզգան եւ իրենց ուսերուն վրա կփերեն որ այդ հարցերը պետք է անպայման իրենց մոտ վերլուծության ենթարկվի եւ անգե գամած դագավ պետք եղած օրգաններով հանգրվան առ հանգրվան մեր սպյուրքի գազմագերբություններու եւ հայրենիքի կառավարության հետ խորհրդակցաբար ու կորձակցաբար իր վերջին հանգրվանի լռումին հասնի այս իմաստով մեր երիտասարդները ես կհավատամ որ իրենց մեջ այդ զգայնությունը դակավին գործընթացած չեն այդ զգայնությունով է որ իրենք կվերապերին մեր ազգային խնդիրներու ու հարցերու հետ եւ հատկապես խոսքը կվերապերի մեծ եղերնի հետևանքներուն որն է մեր կրավյալ հողերու եւ հարստության խնդիրները Շատ բարի եւ դուք ծեր Լոս Անջելես գետության ընթացքին վստահ եմ որ նաեւ արիթ ունեցաք
անդրադառնալու, լսելու, հաղորդագից դառնալու, թե ինչ կգադարվի օրերս Միացյալ Նահանգներու մեջ, ինչ կվերապերի հայոց ցեղասպանության։ Վստահ եմ շատ լավ եւ մոտ ենք հետևեք 106 բանացեվի թիվ 106 բանացեվի ելևեջներուն, եթե գուզեք, խոչընդոտներուն, փորձերուն կամ խոչընդոտելու փորձերուն եւ այլն եւ այլն։ Այս բոլորին հետ մենք նաեւ կհասկանանք, որ թերևս Սուրիո մեջ ընդհանրապես, Միջին Արևելքի մեջ ընդհանրապես կամ հատկապես Սուրիո մեջ, ալավելի հատկապես Հալեբի մեջ ընդհանրապես թերևս գարելիությունը չի գա այսպիսի ակտերու, այսպիսի քայլերու թիմերու, բայց եւ այնպես այնտեղ ինչպես երիտասարդությունը գտերսևոր է իր մոդեցումը, գտերսևոր է իր բանջարդիրության այդ խաղապարները, ինչպիսի դեսագի կորձունեությամբ այս բոլորը դուք գսեք եւ վստահություն կներշնչեք, որ ունես անձնապես կհավատամ, որովհետեւ շատ ժամանակ չի անցած իմ Հալեբեն հեռանալուց թարեր կամ գեստար չի անցած, բայց եւ այնպես այսօր, հատկապես այսօր ինչպիսի կորձունեություն կդարվի այս ծիրներս ընդհանրապես ես իմ հարցումս կվերապերի ուղղակի եթե գուզեք որոշ կորձնական քայլերու կորձունեություններու դեգուս քիչման ներքին սահմաններու մեջ Անցնաբես կխորի իմ այս նյութը եւ այս ծրագիրը ունի երկու փուլ Առաջինը գարջադև նպատակներ են իսկ երկրորդը երկարադև նպատակներ Գարջադև նպատակին մեջ գլխավորապես հայաբահբանման խնդիրը եւ նյութը ծայր կուտա Հալեբի մեջ այսօր մենք գիտենք հայաբահբանման խնդիրը եւ կորձը մեր դպրոցներն ներս, մեր եկեղեցիներն եւ ակումբներն ներս, որքան առաջնահերթություն ստացած է։ Եթե երբեք այսօր երդասարտին մոտ հայերեն լեզվի նկատմամբ փափակը եւ սերը բացի, եթե մեր հայոց պատմության նկատմամբ իր գիտությունը նվազի, եթե աբակայի նկատմամբ իր հանցնառությունները իթերև կան, ինչ օգուտ ունի այդ երդասարդ սերունդեն եւ ինչպիսի ազգային դակնապներու ու նյութերու մասին կարելի է խորհրդակցություններ կատարել այդ երդասարտին հետ։ Ուրեմն այստեղ ես կրնամ ասել, որ Հալեբի մեջ մեր երդասարտությունը բավական գարգարուն է այս նյութերուն մեջ։ Անոր համար հայաբահբանման կորձը մեր գարջադև նպատակներն մեկն է, որուն արդեն մենք դեր ու պաշտպան գրնանք ըլլալ եւ կարող ենք ըլլալ մեր օրգաններուն եւ գազམ་ագերբություններուն ընդմեջ են իսկ երկարադեպ ծրագիրը այն է որ մեր երդասարտները նաեւ իրենք քաչ համոզված են որ իրենց պատրաստությունը թեգուզ երբեմն մենք կգտնվենք այնպիսի քաոթի ու միջավայրի մեջ ուր քաղաքական մեր ապրումները եւ հասկացողությունները դրսեւորելու ամբողջական ապահովություններ չունենք այս իմաստով ես չեմ ուզեր աժան լավադեսությամբ լեցվիլ եւ ասել որ օր մգուկա եւ այդ օրը մեր երջանիկ հույսի այդ անդեսանելի ու աներևակայելի օրը չէ հաբա այն օրն է ուր երբ մենք իբրև քիդական մտածողություն ունեցող մարդեր 21-րդ դարու անցնաբես հավատացող մարդ մենք պետք է գազམ་ագերբելու, ծրագրելու եւ հետաբնթելու այս հասկացողությունը եւ ներդաշնակությունը պահենք ու նույնացնենք մեր հայկական էթոսին հետ, մեր հայկական էյության ու ինքնության հետ։ Այսօր համար է որ մենք մեր քաղաքներու մեջ երբեմն դգարություններուն կհանդիպենք։ Դգարություններ, այսինքն ազգային թեմաներ գողորչորչենք, ազգային թեմաներով գվերապերենք ու ազգային թեմաներ վերգարնենք, բայց մեր մեջ հայկական լալու ու հայ լեզուն պաշտպանելու օգտագործելու եւ մեր հայկական լեզվա մտածողությունը մեր ամբողջ էյության հետ խառնելու նյութերով մենք թերի կմնանք եւ ոչ թե միայն մենք հաբա մեզի հանցնված սերունդներու գրթությունը եւ դաստիարակությունը նաեւ գաստվի մեր այդ թերութենեն ահավասիկ թե ինչու երբեմն մենք դժվարություն կունենանք այսօրվան սերունդներուն հետ հատկապես չափահաս միջահասակ եւ քիչ ավելի վեր սերունդներու հետ, որոնք սպյուրքի դարբեր հոսանքներու մեջ դարված ու մխրջված եւ ընդհանրապես բարբված ազգային քիդագից պատկանելիութեն է, այսօր հայկական հարցի ու ցեղասպանության ու հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ 106-րդ բանացեվի հետ կապված մարդեր երբեմն թուլամորթությամբ գմոդենան։ Ահավասիկ ես կսեմ, թե աժան լավադեսություն չեմ ուզեր սփռել այսօր։ Աժան լավադեսություն այն գլա, երբ ասենք ամեն բան լավ գլա, աղոթենք եւ մաղթենք, որ մենք հասնենք գադարին։ Այսպես չլար։ Եվ հատկապես, եթե ամեն բան գլա, հայկական հարցը եւ թադը այսպես չենք կրնալ հարաճ տանել։ Մենք այսօր համոզված ենք եւ քաչ, որ պետք է գազམ་ագերբվենք։ Պետք է թաս վերցնենք
Հավանաբար օդարազգի գազագերբություններուն դարած ու հետաբնթած աշխատանքներու ուղին եւ մենք պետք է լավապես գազագերբվենք եւ այդ մեր գազագերբվածության մեջ մենք միասնականությունը պետք է շեշտագիորեն բահենք ու բահբանենք եւ միջհամայնքային եւ միջ գազագերբչական Շատ հոյակապ եւ այս բոլորի մեջ ես կտեսնեմ դակավին կտեսնեմ եւ գուզեմ այս մեկի շեշտել երբ դու կխոսի երիտասարդության մասին երբ դու կխոսեի երիտասարդներուն մասին ընդհանրապես ես կուզեի շեշտել գետնը հալեբը այսօր թերևս արիթմն է բարձրապես խոսելու համար բայց այսօրվա ծրությամբ այնքանալ դարբեր չէ որպես քաուտ որպես երիտասարդություն շատ այլ քաուտներ է Եթե որոշ պայմաններու դարբերությունները միան նկատի չունենան, կարծեք գրեթե բոլոր մանավանդ հերավոր քաուտները, գրեթե բոլորն ալ ունին նույն տեսակի մտահոգությունը, ինչպես որ դուք հիմա գսեիք, նույն տեսակի հարցերը ծառացած են իրենց առջև, նույն տեսակի գարժաժամկետ եւ երկարաժամկետ նպատակները ունին, ինչպես որ դուք անդրադարձաք հայաբահբանման եւ քիչ ավելի լեզվական, լեզվամտածողական բահբանման եւ քիչ ավելի ուշ, քիչ ավելի անտին, ալավելի մեծ նպատակը։ Բայց այստեղ նաեւ գուզեմ ես գաբել այս մեկը ուրիշ երևույթ է։ Դուք անցնաբես, որպես համայնքապետ, դուք անցնաբես վստահ եմ եւ այս մեկը շատ հանգիստ կրնամ ասել գբատկանիկ նույն այդ խումբին որոնց մասին կխոսենք երիտասարդներու խումբին այո հիմա որպես համայնքապետ եւ որպես հոգեվորական գոմը արած եկեղեցին ովևէ եկեղեցի ավետարանական եկեղեցի արաքելական եկեղեցի հայ եկեղեցին մեկ խոսքով հայ հոգեվորականը մեկ խոսքով ինչ բարդականություններ ունի կատարելիք որ ես ամենայն հստակությամբ ուզեմ ասել այս մեկը ինչ բարդականություններ ունի կատարելիք որը չի գտնար կատարել կամ չի կատարել Հավանաբար պետք է այստեղ անդրադառնանք ավետարանականության մասին եթե պիտի խոսենք եւ կամ այլ հարանվանության մենք վարդապետական դարբերություններու մասին է որ կխոսենք եթե ես այսօր իմ եկեղեցականի հանգամանքը պիտի օգտագործեմ որովհետեւ ներդրում մգարենամ ներկայացնել այս նյութին մասին ինձ համար ավելի հաճելի պիտի ալա եւ երաբաշտ եթե ես խոսիմ այսօր աստվածաշնչական հասկացողության մասին որու մեջ հարանվանական վարդապետական դարբերություններ չկան ուրեմն աստվածաշունչի մեջ աստված ինք երբ ազգերը ընդրեց նաեւ հին ուխտի մեջ կհիշե թե աստված ազգերը թրավ իրենց հարմար դեղերուն մեջ եւ անոնց համար ճշտեց սահմաններ ուրեմն ազգերուն համար ունենալ հող եւ ունենալ սահման աստվածային նախախնամական դնորինում է եւ այսօր եթե հայ ժողովուրդը աստուծո գոմե ու աստուծո նմանությանը պես ստեղծված մարդերու հավաքն է եւ այդ ազգությունը այսօր աստուծո շունչին ու սրդին մոդիկ դեղ տրված է ես անցնաբես հավատացողն եմ որ նաեւ իրավական է եւ արդարացի ու աստվածաշնչական թե այս ժողովուրդը նաեւ ունենա իրեն համար ճշտված պատկարելի սահմանները եւ այդ սահմանները ճշտված են մեր պատմության խոր էջերեն եւ այսօր ինձ համար արդարացի իրավունք է ոչ թե միայն իբրև համայնքապետի եւ կամ հայ ավետարանական համայնքի ղեկավար հաբա նաեւ իբրև հայ ժողովրդի ղեկավարության մեկ ավականին մաս գազմող անհատ մենք պետք է դերգին վերադառնանք աստվածաշնչական այն խոսքին ու քիդության ու իմաստուն վերլուծության թե մեր ժողովրդին արդար իրավունքն է պաշտպանե իրեն համար ճշտված սահմանները այս նյութով ինչ կորց պետք է անել ես հավանաբար կխորին որ այդ ուրիշ նյութ է թե ինչպես կարելի է այս օրագարկի վրա բահել եւ այդ ուղղությամբ արդեն կորձեր եւ աշխատանքներ փուլի մեջ դնել Շատ բարի եւ թանկագին հարազատներ 81507195 մեր ուղի հեռարձակման համարն է որում միջոցով դուք կրնակ միշտ մասնագիտ դառնալ մեր զրույցին ուրեմն կովասներեն հետ կվերադառնանք ես դակավին հարցեր ունիմ դալիք վերաբադվելի Սելիմյանին եւ բնականաբար նաեւ դուք կրնակ մասնագիտ դառնալ մեր զրույցին մնացեք մեզի հետ 81507195 մեր ուղի հեռարձակման հեռախոսի համարն է թանկագին հարազատներ որում միջոցով դուք կրնակ ինչպես միշտ մասնագիտ դառնալ մեր զրույցին Մեզի հետ է վերաբադվելի Հարություն Սելիմյանը Սուրիո հայ ավետարանական համայնքի համայնքապետը եւ մենք արդեն զրույցի սկսած էինք իրարու հետ բավական հարցեր դվինք բավական նյութերու մասին գետրոնացանք բայց ես քիչ առաջ վերաբադվելից էր պատասխանեն հետո դակավին ցեզի հարց ունիմ դալիք եւ գրնալ այս մեկը քիչ մը քրկրիչ ըլլալ տվի բայց մենք
որպես դեսակը ամեն մեկս իր ղարքին բարդականություն ունեցող անձեր պետք է որ քաչություն ունենանք ընդհանրապես խոսելու այն ինչի մասին որ պետք է խոսվի։ Տերևս այս ներածականին ալ պետք է ճունեի ցեզի, բայց եւ այնպես to be on the safe side գսեն ամերիկացիները։ Քիչ առաջ դուք խոսեիք աստվածաշնչական ըմբռնումին։ Ոչ ոք գուզե բնականաբար այդ բոլորին հագարակը խոսիլ, դուք կփորձեիք դալ այն միտքը, որ ժողովրդիմը, ազգիմը հող ունենալը, սահմաններ ունենալը, ապահով սահմաններ ունենալը դեսակը աստվածադուր իրավունք է եւ աստվածաշնչական ըմբռնում է։ Բայց չէ որ այսօր աշխարհը դժբախտաբար աստվածաշունչով եւ աստվածաշունչի գաղափարներով եւ միտքերով եւ իրականություններով չէ որ կընթանա։ Չէ որ այսօր աշխարհը ալավելի հիմնված է շահերու եւ շատ ավելի երկրային գաղափարներով վրա, քան թե երկնային գաղափարներով վրա։ Եվ այս բոլորը մեզի կհիշեցնեն նաև այլ միտք, որ հայ հոգևորականը, հայ եկեղեցականը, ավետարանական, առաքելական, կաթողիկ է հայ հոգևորականը ուզե կամ չուզե գարձեք նաև քաղաքական առաջնորդ է, նաև քաղաքական գործունեություն գտանի կամ ունի դանելիք։ Եթե չի դանիր, արդեն ցևով կնշանակե թերացած է իր ազգային բարդականության մեջ, եթե ոչ եկեղեցական բարդականության մեջ։ Հետևաբար, ինչ կուզեի ասել նաև այս առնչությամբ, այս մասին։ Ես անձնապես կուզեմ այստեղ հստակացում անել, որ մենք իբրև հայ ժողովուրդ կգտնվենք Հայաստանի մեջ, այսինքն հայրենիքի մեջ եւ սփյուռքի դարածքին։ Մենք երբ որ սփյուռքի մեջ ենք եւ մեր մոտ այսօր սփյուռքի դարբեր քաղաքներու մեջ այն հասկացողությունը կա, թե մենք մեր հարցը մեր ցերկով պիտի լուծենք շատ ավոր այս իրականությունն է, որուն մեջ մենք մեր անձերը կգտնենք, որովհետեւ մեր դակնապները արմադացած են ու խարսխված մեր այսօրվա իրաբաշտ իրականության մեջ։ Լավ։ Երբ որ մենք կառավարություն ունենք սփյուռքի մեջ, այսինքն մեր դակնապները ու մեր հարցերը շոշափող եւ համապատասխան լուծումներ առաջադրող, անշուշտ որ մենք պիտի վերցնենք քաղաքական ղեկավարի ճաշտոն ու հանգամանք։ Անոր համար ես կսեմ, այս միտումը շատ իրական է, այնքան ադեմ որ մենք Հայաստանի օրենսդրական սահմանները ու իշխանութենե հերու եւ դուրս մնացած ենք։ Ուրեմն եկեղեցին ու այսօր ղեկավարը, եկեղեցական ղեկավարը, առաջնորդը ինքնին ինքզինք մեր ժողովրդին դերը առաջնորդը եւ ղեկավարը գսեբե ու այդ հանգամանքով այս մեր ժողովրդին ապահովություն առաջնորդելու պարտավորությունը գսկա։ Ես լրիվ կփաժնեմ ցեզի հետ որ մենք այնքան ադեմ որ մեր հողերեն դուրս ենք, այնքան ադեմ որ մեր հողերը եւ մեր իրավունքները դակավին բռնակրաված են, մենք անպայման մեր ժողովրդին գլխուն վրան պիտի գնանք իբրև Հովանի եւ պիտի աղոթենք մշտապես որ Աստված Հովանի ըլլա ու առաջնորդ մեր յուրաքանչյուր հանգրվանին։ Ասիկա իբրև հոգեվորականի գխոսիմ։ Հաբա աշխարհը որ աստվածաշնչական ուղղություններով ճուղվիր եւ ընդհանրապես քաղաքական այլ ուղղություններ եւ վերլուծություններ գտնունի իբրև իրեն համար առաջնորդ եւ ուղի։ Եթե երբեք մենք այդպես քաղաքական սոսկ քաղաքական պիտի մտածենք, ես անձնապես կխորին որ դակավին սխալած չենք մեր այսօրվան ուղղությունը բռնած լալով։ Անոր համար որ այսօր սփյուռքի դարածքին մենք կխոսենք հողերը վերաթարցնելու, այսօր կխոսենք մեր իրավունքները մեզի վերաթարցնելու նյութով։ Այս եթե քաղաքական նյութ է, թող բոլոր քաղաքագիրտ ժողովուրդները եւ քաղաքագիրտ կառավարություններն ու ղեկավարները, երբ որ մարդկային իրավունքներու հորչորչումով ամբողջ աշխարհը կսփրեն, թող մեզի այսօր հարց տան թե ինչպիսի իրավունք է որում մասին կխոսին եւ ինչպիսի իրավունքի պաշտպանության մասին է որ կհայտարարեն։ Ավասիկ հայ ժողովուրդը ամբողջությունով իրավազրկված է։ Իրավազրկված է իր թարավոր բադմութենեն, իրավազրկված է իր հողի արժեքի հետ իր ունեցած կապվածութենեն, իրավազրկված է իր պապենական ժառանգութենեն։ Այս ժառանգություն է։ Եվ այս ժառանգության դեր կանգնելը այսօր եւ հոգեվորականի եւ իբրև քաղաքական մեր զույգ բարդավորություններն են եւ այսօր ես կուզեմ ապահովցնել եւ հավաստիացնել մեր ժողովրդին որ այնքան ադեմ որ նվիրվածությամբ մտածող եւ աստուծո վախն ու առաջնորդությունը իրենց սրդին ու հոգին մեջ քոյություն ունեցող մարդեր դակավին կան մեր հայկական հարցն ու թադը անպայման շուտով իր արդար լուծումը մի հասնի։ Շատ բարի եւ ես թե ուրիշը սելիկալ ունիմ, բայց մեզի սպասողներ կան հերացային վրա խնդրեմ որովհետեւ ավելի չսպասցնենք արիտ տանք մենք միասին ենք հրամեցեք։ Փայրգուն ընկերմանու։ Փայրգուն ցես։ Գերգին ես եմ։
Գերգին նույն ցայնը որ ես ամեն գիշեր գլսեմ։ Ավելի ճիշտ գուզեք ագանչից չեմ հավատալ որ բացվելի եմ այս բաները գլսեմ։ Ինչու՞ համար։ Ամերիկայի մեջ եթե լսեք հայ քարոզիչները երբեք հայաբահբանություն ասկային բաներ չեն խոսի, ցավալի է ադիգա։ Միշտ հետերնին վիճապանած եմ, հերույ են ասկային հարկանքները, ասկային դուրքերը բոլորովին բացվելի։ Եվ գուզեմ որ երթակ լսեք բացվելիներ ինչեր կքարոզեն։ Ոչ հայկականություն չի գա։ Մենք պետք է քարոզենք Հիսուսը հայկականության հետ, որովհետև միակ ճանապարհն է մեր փրկության։ Մեր բացվելիները այսօր բոլորը գծավի մսերու չներվի ինձ մե։ Անունս Արամ է Հալեբեն եմ, բարոմանու գլավ քիդե ինձի բացվելիները հերացած են մեր ասկային պարապահունտեն են։ Մեկ հատ բացվելի մգա որ է Ռիտար դերազեմա Կանադայի բացվելի Սարմազյանը վստահ է որ լավ քիդե գիրը։ Սկանչելի է բացվելի գարկեմ սեզիցեր եւ հուսամ որ այսպես կշարունակեք ձեր ասկային եւ կարոզեցեք խնդրեմ փեմը եկեղեցիներեն եւ մեր բոլոր դերհայրներն գերականներն պիտի կարոզեն Հիսուսի գողքին ասկային գարունությունը որովհետեւ մենք հայ քրիստոնյաներ ենք ոչ թե միայն քրիստոնյա ենք հայ քրիստոնյա ենք մենք հարկան կստեզի բացվելի Առաջին քրիստոնյա բեդությունը ես նախքան որ թույլ դամ կամ ավելի ճիշտ արիթը դամ որ վերաբացվելին պատասխանը դա բարձրապես որովհետեւ չսպասցնեմ ավելի երկար հերախոս միևս կվերցնեմ հրամեցեք մենք միասին ենք Ալո հրամեցեք գլսենք ձեզ Ալո մանեկ գլսենք ձեզ Ձեր ծրագիրը ես մի առաջարկ ունեմ խնդրեմ ասեմ մենք կարող ենք հայ վիժենում կամ ջամում Պարսկահայերս մեծ ծրագիր տնենք ստե պարսիկ ժողովուրդներին կոչ անենք որ կարող են մեզ օգտավետելն են այդ սենատորները որ մեր կողմեն դրանց համար ֆաքս կամ նամակ կամ ինտերնետով մեզ օգտավետելն են Գիտեք ինչ շատ իհարկե շնորհակալ եմ ձեր հարցին եւ ձեր մասնակցությամբ բայց ձեր ոչ հարցը Ոչ ալ առաջարկը գաբունի մեր այսօրվան զրույցին հետ հարկանքս ձեր անցին բայց դուք կխոսիք երկու դարբեր գայաններու մասին որոնց հետ ես կամ որոնց վրա ես ովևէ ուժ չունիմ ոչ ալ թելադրելու իրավունք ունիմ իսկ ինչ կվերապերի առաջարկին թե մենք թիմենք դեղացի բարսիկներուն այսինքն ամերիկապնակ բարսիկներուն որ օգտակար լալ ինչու՞ չէ հավանաբար կարելի պիտի լամդածել այս մասին բայց այսօր այդ մասին չեմ գնար ձեզ հետ խոսիլ շատ ներողամիտ եղեք Խնդրեմ, գլսենք ձեզ հրամեցեք, մենք միասին ենք։ Hello։ Հրամեցեք։ Նախ բարի կալուստ վերաբացվելիին, վերաբացվելի անցյալ դարի այս օրերուն ամերիկյան աղջկանց կոլեջի ձեր գրասենյակի մեջ ձեզի հարցազրույց մուվերցուցի և գարչ at հարցազրույցեն իմ հայդակրովս տվի անուս Ջորջ Ապելյան է, ուրեմն նախ պետք է հայտնեմ, որ մեծ խորձ կգադար է բացվելին Սուրիո ոչ թե միայն հայ ավետարանական համայնքի մեջ, այլ բոլոր հայ կյանքի մեջ և նոր թափ տված է հայ կյանքին և ավետարանական համայնքին պետք է ադիգա իմացտամ ես աչքերովս տեսա անցյալ դարի իբրև նախքին հալեբապնակ Ուրեմն դուք հալեբի մեջ տեսակ այդ բոլորը Այո, անցյալ դարի այս արեն երկար բացակայություն եմ հոնեի որովհետև Հալեվի կոլեջեմ վգայալ եմ և աղջկանց բաժնի գրասենյակի մեջ ինքը հոներ իմ զարմիգի սյուզին հետ և իրեն հարցազույցը վերցուցի ես կվգայեմ բատվելին կաչագորով է և իր կորձի մարդն է բարձաբես բարի կալուս բատվելի Հարգալ եմ Ջորջ Բարի եկած եք ասված իմ ամեն կալ բատվելի գերագանի թիրքի մեջ ասված ես ուժ և կարողություն դա ձեր այդ քաղաքի մեջի որ 5 միլիոն ասած է դժվարին կորձը կանաչ լույսով առաջնորդ է և ողջ կեցեք ձեզի բարձաբես ժողովրդին իմաց կուդան որ բացարիք ուժ մն է բատվելին պետք է 4 կողմը համախմբվին բոլոր Հալեբի և Սուրիո հայերը որ իրեն քաչալեր են Եվ ոչ որ երեք ծերնարկ մգար ես չգրցի ներգարլալ որովհետև հիվանդ էի, գիտեմ որ աղջկանց բաժինը, որ ավետարանական համայնքին կպատկանի, հայերուն թիվը սկսած է պարսոնալ շնորհիվ վերաբատվելիի
Աստուծո առաջնորդությամբ իր գործին շնորհավորել եմ։ Շնորհակալություն Ջորջ։ Շնորհակալություն ձեր մասնակցության եւ ահավասիկ քիչ առաջ գարձեմ ես գբարձեի որ ես երևի թե գիտեի թե ինչի մասին գագնարգեի երբ կսեի որ բադվելին վերաբադվելին գսեի որ դուք ինքներդ երիտասարդ եք եւ շատ երիտասարդ եւ մանավանդ երբ կսեի որ հայ հոգեվորական ըստիված է գոչված է նաեւ միաժամանակ քաղաքական ղեկավարը լալու եւ պատասխանը լսեցիք թեև գիտեմ որ առաջին հերացանին դակավին պատասխան ունիք դալիք բայց գփորձեմ բարձրապես մեր դիտողների երկար չսպասնել խնդրեմ գլսենք մենք միասին ենք Բարև ձեզ Նախավաճ մեծ բարչումն է մեջասուր հոստը մերը դրլալը միա մեկ պան գուզեի եսել այսօր շատ շատ կարևոր նյութեր գոնակ հալեվի վես դեղմը որոն ժամանակին շատ գուսակցական ագումպի վերապերյալ այսինքն ագոնց վրա կազմակերպված եկեղեցիներ եղած են, օրինակ առաջ մարդիկ եղած են, օրինակ դեր հայրներ իրենց համեմատ իրենց կսակին ավելի շիդագը չսեմ, բայց ավելի պրո գուսակցական կամ ակումբներով համար աշխատած դեր հայրներ ունեցած ենք։ Հիմա վերջերս Ծանրապես ասել գուզեք եկեղեցականներ։ Այո, այս բաներ չի գա։ Ես միայն գուզեմ ասել, ասիկը շատ լավ բան է եւ գուզեմ շարունակվի իրենց պես այսպեսի լավ մարդոց լալը եւ այսինքն ասիգա շիդակ ծևն է մենք հայերս բայկար ունենք եւ այս բայկարը իմաստ չունի որ մենք պսակչան գոմելա կամ ագումպի գոմովելա մենք մեր դեր հայերները կամ բոլոր ասինքն եկեղեցական թեմքերը մեզի շատ կարևոր է իրենց շարունակությունը իրենք շարունակեն եւ այսինքն կոսպերեն հայտարին համար, որովհետև իրենց մեջտեղ, այսինքն նույնը միշտ փերելը մեջտեղ շատ կարևոր է։ Եվ իրենց անձեր միշտ կուզենք այսպեսի։ Շատ բարի, եւ մենք ճիշտ անոր համար քիչ առաջ կսենք, որ վերաբադվելին հյուրընկալած ենք, այստեղ միասին այցելած ենք, ծեր դուները դուք մեզ գտնունիք, որուն համար շատ շնորհակալ ենք, եւ բնականաբար բադվելին բնականաբար գոչված է աշխատելու եւ ահավասիկ դուք լսեցիք իր արտահայտությունները, բայց դակավին կմնա վերաբադվելի անդրադառնալ առաջին հերախոսին։ Հիմա ոչ բոլոր դերևս բադվելիներն են, որ այստեղ այդ քարոզիչները ավելի ճիշտ է, որոնք հերու են ազգային գիծեն, ազգային նյութեն եւ չեմ գիտեր ինչ ունի կսելիք այդ մասին։ Ես անստապես գուզեմ այս ազգային նյութերու վերնադարությունը գարչ սեղմ սրբակրությունով վերամշակել վերարտադրել։ Այն հասկացողությունով, որ անպայման բադվելիներու կամ դեր հայրներու, քահանաներու ինչպիսի հարցերով սպառվելու կամ չսպառվելու նյութը չէ այսօր օրագարկի վրա, որովհետև ես անձնապես աշխարհի վրա գտնվող բոլոր բադվելիներուն ներկայացուցիչը չեմ։ Անշուշտ։ Ոչ ալ քահանաներուն մեջ բոլոր ազգը սիրեցեք ու ազգին պաշտպանություն եղեք կամ ըրեք ըսողներ անպայման ազգային մտահոգութենե մեկնած ազգին շահերը հետաբնթող անձնավորություններ կրնանալալ։ Ուրեմն դեղմը ես անձնապես գխորհիմ, որ երբ որ իրապես ազգին նյութերով պիտի սպառվենք եւ ազգային մտահոգություններ եւ դակնապներ վեր պիտի առնենք, մենք մեր ժողովրդին հետ պիտի նույնանանք իրենց դժվարությանց մեջ։ Եվ մեր ժողովրդին գարիքը եւ հոգեվոր է եւ մարմնավոր է, այսինքն եւ շոշափելի ազգային ու հողային հարցեր կան, դժվարություններ կան, մեր հավաքական գիտակցությունը, մեր հավաքական իսկությունը, էթոսը ամուր բահելու նյութը գա եւ նույնադեն անոր մեջ ուժականություն նկատված մեր հոգեվոր ապրումներն ու արժեքները կան։ Ահավասիկ, երբ մենք Դեր Հիսուս Քրիստոսը կկարոզենք իբրև մեր անձերուն փրկիչը, նաև գուզենք մենք փրկված լալով մեր ազգային արժեքներուն հետ խառնել, որովհետեւ մենք ըլլանք մաքրամաքուր հայ։ Ուրեմն, եթե երբեք միայն ազգ, հող եւ հայրենիք կսենք եւ բարբվին քրիստոնեական արժեքներեն, չմոռնանք մենք, որ 301 թվականը մեզի համար իբրև հայ ժողովուրդ այն փայլուն էջն է, ուր մենք քրիստոնեությունը ընդունեցինք հավաքապար իբրև մեր հայ ժողովրդի բետական գրոնի հանգամանքը։ Ահավասիկ, մենք եւ հոգեվոր ապրումները,
արժեքները, աստվածաշնչական ուղիղ ուղղափառ վարդապետությունները եւ մեր ազգին պատկանած լալու ազգ երբ որ գսեմ ժողովուրդ ասել է այսինքն երբեմն մենք հանգարց միթոլոգիի մեջ չմտնենք ազգ բարը օգտագործել առանց գիտնալու թե ինչ բան կարելի է ազգայնացնել, ինչ բան կարելի է ազգայնացնել։ Երբեմն ես առաջնորդներու նաև հանդիպած եմ, որոշ հաստատություններով համար ասած են, սա հաստատությունը ազգային է, սա հաստատությունը աբազգային է, ինչպես կրնալ լալադիկա։ Այնքան adem որ հայկական է եւ անոր մեջ գա ընդհանրապես հայկական բահբանության եւ հայկական արժեքներու կոյադևման երաշխավորիքը մենք չենք կնարսել որևէ բանի համար, որ ադիկա աբազգային է։ Ուրեմն ով դված է իրավունքը որու ճշտելու համար թե ինչ բան ազգային է եւ ինչ բան աբազգային է։ Ես կխորին որ ժողովուրդներու ինքնությունը որոշելու, այսինքն ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը այսօր ազգերու դրված է եւ ոչ թե ուրիշներու, որովհետեւ թադեն ոմանց ազգային ու աբազգային լալու հանգամանքը։ Այս իմաստով եկեղեցականներու հարանվանական դարբերությունները բոլոր մեկտի ցկած, իմ աղոթքը եւ մաղթանքը այն է, որ մենք իբրև հայաստանյաց առաքելական եկեղեցի, իբրև հայ ավետարանական եկեղեցի եւ հայ կաթողիկ եկեղեցի երեք հարանվանություններով միասնականության հողը հոգին պետք է զարգացնենք եւ մեր մեջ հասարակ հայդարար եզրը պետք է ընդլայնենք, որուն մեջ քիչ ավելի փան դեղ պիտի դրվի մեր ազգային հարցերուն, նյութերուն եւ տակնապներուն։ Այս բոլորին հետո վերաբադվելի ես ինքնինքիս անգամ միևս իրավունք կուտամ շեշտելու այն գեդը, որով ես սկսա։ Եվ հավանաբար նաև ինքնինքիս իրավունք դամ որակել այս հանդիպումը ցեզի հետ որպես ցայնը արևելքեն կամ ցայնը ագունքներեն, եթե գուզեք, ցայնը աղբյուրներեն, եթե գուզեք։ Որովհետև մեր հարգելի բարեկամը առաջին հերացանով, որ այսօր առաջին անգամ լալով եւ ուրախ եմ որ այդ մեկը ծեր զրույցի արիթով դեղի ունեցավ, առաջին անգամ լալով իր անունը հայտարարեց։ Ես ցայմն է որ ամեն գիշեր գրեթե գլսեմ։ Երբ գսեր որ այստեղի բադվելիները հիմա նաև պետք է քաչություն ունենանք ասելու որ ահավասիկ դարբերությունը վերաբադվելիմը հոգեվորականիմը եկեղեցականիմը որ գուկա արևելքեն գուկա գարչած իր ագունքներուն գուկա գարչած իր ազգային արմատներուն գուկա գարչած իր բարդականություններուն եւ եկեղեցական եւ ազգային բարդականություններուն փախտած մեգումը որ դժբախտաբար ես քաչությունը ունիմ այդ մեկը խոսելու դժբախտաբար փախտած մեգումը որ այսօր Ամերիկայի մեջ դերևս գողվի միայն եւ միայն որոշ շահաթիդական անգյուններ է ահավասիկ այս է դարբերությունը գգարձեմ անոր որ շատ լավ գիտագից է իր գոչումին եւ անոր որ բարձաբես գկարոզե եւ դուք շատ լավ գիտեք դարբերությունը այս բոլորին այս երկուքի միջև այո հետեւաբար մեր հայրենագիցները մեզի հետ են եւ ընդհանրապես մեր գարձեք հանդիպման կամ հանդիպումներուն վերջին ռոբեներուն է որ ընդհանրապես ախորժակները գարձեք ալավելի կկրկրին կամ ինձի այնպես կտվի բարձրապես որովհետեւ ժամանակը կհասնի իր ավարտին ես կրնամ մեկ հերախոս եւս վերցնել միայն եւ անոնք որոնք քիծի վրային եթերեն հետ կամ պայման սովորության համացանկի շարունակենք զրույցը գլսենք հրամեցեք բարի երեկո բարև ձեզ խնդրեմ միայն արագ շատ արագ հյուրինը հարցը սողված Ինչ կապ ունի 301 թիվը կամ առաքելական ուղղափառ եկեղեցին բողոքականության հետ, որ 19-րդ դարի կեսերին մտավ Հայաստան։ Այդքան բան։ Շատ լավ։ Ինչ կապ ունի։ Գարձեմ վերաբադվելին անդրադարձավ անոր որպես մեզի, որպես ժողովուրդ, որպես ազգ, որ քրիստոնեությունը ընդունած ենք որպես pedagogan պաշտոնական գրոն 301 թվականին եւ անարդար է զիջումներ կատարել քրիստոնեական հավատքի արժեքներու նկատմամբ ճիշտ այդ էր իմ գեդը ես 301 թվականը գճշտեմ որովհետեւ նաեւ ցույց տամ թե մենք հայ ենք եւ նույնադեն քրիստոնյա առանց ոչ մեկ հարանվանական դարբերություններու շատ բարի գարձեմ ալավելի հստակ դարձավ այս մեկը եւ ափսոս որ Միշտ ժամանակը կհաղթե մեզի, ժամանակը կհաղթե իրականության մեջ բոլորին։ Մենք կուզենք այս զրույցը քիչ ավելի երկար անել, քիչ ավելի լայն արիթ տալ բոլոր անոնց, որոնք գծի վրա են, բայց եւ այնպես։ Ափսոս եւ գմնա ինձի հարկանք եւ շնորհակալություն հայտնել անգամ եւս վերաբադվելի Հարություն Սելիմյանին, Սուրյո հայ ավետարանական համայնքի համայնքապետին եւ նկատի արեք մենք կսենք հայ ավետարանական համայնքի վերաբադվելին գխոսեր հայ ավետարանական համայնքի եւ հայայության եւ հայկականության մասին շատ հաճելի էր
Շատ հաճելի էր վերաբադվելի ցեզի հետ այսօր այցելել մեր հայրենագիտներուն դուները զրուցել զիրենք մեզ հուզող որոշ հարցերու մասին, բայց եւ այնպես նաեւ ստիպված ենք միշտալ ժամանակի թերատրանքին անշուշտ ենթարկվել։ Հետևաբար անգամ եւս շնորհակալությամբ եւ հարկանքով գուզեմ ավարտել այս զրույցը անգամ եւս արիտ ունենալու հույսով։ Շատ շնորհակալ եմ այս արիթին համար եւ բարի գիշեր, սիրելի ազգագիցներ, ես գմախտեմ եւ գաղութեմ, որ մեր Աստվածը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մերելներն ողջունցուց եւ անոր դվավ հրաշափար հարություն, այնպես նաեւ հարություն պիտի շնորհե մեր ազգին ու վերջ տա մեր հայկական թադին։ Աստված մեզ օրհնե բոլորս։ Ատկետ կինձի սելիք չի մնարի հարգե բացի համես շնորհակալութեմ ցեր բոլորին։ Մենք կմնանք միասին։